Sokol Media Group-ը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Ճակատագիրը ամեն մի ժողովրդի պարգևում է մի հայրենիք, իսկ հայրենիքին համուհոտ տալիս են այդ հողի վրա ապրող մարդիկ իրենց ավանդույթներով և սովորույթներով։ Իսկ եթե ցանկանում եք իմանալ, թե ովքեր են այսօր իմ հաղորդման հյուրերը, առաջարկում եմ հետևել աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին և հերթական բացահայտմանը։ Ողջույն պարոն դեսպան, ողջույն տիկին Յադվիգա, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Լեհաստանի Հանրապետություն, մայրաքաղաքը Վարշավա, գտնվում է կենտրոնական Եվրոպայում, պետական լեզուն՝ լեհերեն, բնակչությունը ավելի քան 38 միլիոն, հայ համայնքը 300,000, Եժի Մարեկ Նովակովսկի, Հայաստանում Լեհաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն է 2014 թվականի դեկտեմբերի 1-ից։ Պարոն դեսպան, գիտեմ, որ այսօր մեզ բնականաբար օգնելու է տիկին Յադվիգան, ձեր կինը, և ինձ շատ հետաքրքիր է իմանալ, քանի որ նաև անկեղծանալու հնարավորություն ունեք այս պահին, ինչպիսի խոհարար է ձեր տիկինը։ Կինս հրաշալի խոհարար է։ Ես նրան օգնում եմ ուտելով, դա լավագույն օգնությունն է։ Եվ պետք է ասեմ, որ կինը շատ է սիրում պատրաստել։ Մշտապես ստեղծագործում է խոհանոցում։ Լեհական խոհանոցի որ թագադրված կերակրատեսակն են պատրաստելու։ Dzisiaj będziemy gotowali ulubioną zupę mojego męża, którą właściwie tak naprawdę jemy raz. Այսօր պատրաստելու ենք ամուսնուս ամենասիրելի ապուրը, որն իրականում պատրաստում են տարին մեկ անգամ՝ Սուրբ Ծննդյան տոների առիթով։ Սակայն, քանի որ ամուսինս շատ է սիրում ականջ ապուրը, մեր տանն այն ավելի հաճախ ենք ուտում։ Chcemy, żeby wszyscy spróbowali, jak dobre jest to polska zupa. Zaczynamy od bazówki kotletów. Należy pokroić dosyć cienkie plasterki, można je uczyć na tarce, ale ja... Կտրատում ենք բարակ շերտերով, այն կարելի է նաև քերել, բայց ինձ համար ավելի հեշտ և արագ է, երբ շերտերով եմ կտրատում։ Բազուկը կտրատում ենք, որպեսի այն ենթարկենք սիլոսացման, պահածոյացման։ Սիլոսացումը հայտնի է այստեղ Հայաստանում։ Մի քանի օր առաջ, նախքան կսկսենք ականջապուրը եփել, պատրաստում ենք բազուկը։ Թթվեցման համար անհրաժեշտ է մոտավորապես 2-3 օր։ Նպատակն այն է, որ ականջապուրի համը լինի շատ բնական և ինտենսիվ։ Դրան հասնում են օգտագործելով հենց այսպիսի թթվեցված բազուկ։ Բորակով։ Իդա յուշ տուտայ մամը սպարա պակրայոն է, վաշտի է շսկա ես պակրայոն է։ Թթվեցնում ենք ավելացնելով 2-3 մեղակ, դափնու տերև, հոտավետ պղպեղ, 1 թեյի գդալ շաքարավազ, ես նաև ավելացնում եմ մի փոքր կիտրոնի աղ, որպեսի բազուկն իր գույնը չկորցնի, և իհարկե սխտոր, 2 պճեղ սխտոր։ Այնուհետև այս ամենի վրա լցնում ենք եռացրած ջուր։ Եռացրած ջուրն ավելացնում ենք, որովհետև այն արագացնում է ֆերմենտացիայի գործընթացը։ Փակում ենք կափարիչն ու այսպես թողնում 2 օր։ Ոչ միայն կշտացնում է, այլև ջերմացնում հոգին։ Սննդարար է և բավականին կալորիական։ Խոսքը լեհական խոհանոցի մասին է։
հավկիտ, կահամ, թթվասեր, սունկ և շատ-շատ միս, այդ թվում և երշիկեղենի մեծ ու բազմազան տեսականի։ Եթե հետևում եք կազմվածքին, ապա այս ամենը կարող է առաջին հայացքից վախեցնել, սակայն միայն մինչև համտեսելը։ Միսն իսկապես առկա է գրեթե բոլոր ուտեստերում։ Լե խոհարարները հրաշալի տիրապետում են համեմելու արվեստին, դրա շնորհիվ մսային բազմապիսի ուտեստերը վերածելով խոհարարական գլուխգործոցի։ Որպես կանոն, ճաշկերույթը Լեհաստանում սկսվում է ապուրներից։ Այստեղ ապուրների իսկական պաշտամունք է ձևավորվել, նույնիսկ տոնորերն ուղեկցվում են ապուրներով։ Դրանցից հավանաբար ամենաանսովորը չեռնինը ապուրն է, պատրաստված սագի արյունից, տարբեր չրերից և բանջարեղենից։ Սեղանին շատ հաճախ է հանդիպում սունկը։ Լեհաստանի անտառներում աճող սնկի բազմաթիվ տեսակները հնարավորություն են տվել ստեղծել տարբեր համեղ ուտեստներ։ Խորտիկներից ամենատարածված սննդարարը հալեցված սալով պատված հացն է, որը կոչվում է սմալեց։ Բազմաթիվ համեմունքներով համեմված թարմ տաք հացով սմալեցը ոչ մի լեհի անտարբեր չի թողնում։ Հայտնի են և լեհական կարկանդակները՝ մսով, թթու աղամբով, սնկով, կարտոֆիլով, գիլասով, խնձորով, նույնիսկ շոկոլադով, եփված թե տապակած, ցանկացած միջուկով և տեսքով դրանք անմահական են։ Լեհաստանը հայտնի է նաև իր ըմպելիքներով, համաշխարհային ճանաչում ունի հատկապես զուբրովկա կոչվող խոտաբուսային օղին։ Լեհական ազգային խոհանոցն առաջին հայացքից գուցե ապշեցնում է, սակայն յուրահատուկ համու հոտը ճաշակելուց և լեհական բարի մթնոլորտում հյուրընկալվելուց հետո լեհական ճաշատեսակները հաստատ կդասվեն սիրելիների շարքում։ Պարանդեսպան, հետաքրքիր է, որոնք են այն առաջնահերթությունները, որ դրված է դիվանագետի առջև առավել ևս դեսպանի։ Քանի որ դեսպանի աշխատանքը 24 ժամի աշխատանք է, պետք է ստուգեմ, թե ինձ զանգահարել։ Մինչ դեսպանը զբաղվում է իր աշխատանքով, ես կպատրաստեմ արգանակը։ Դա առանց մսի արգանակ է։ Պատրաստման համար մենք Լեհաստանում օգտագործում ենք մաղադանոսի արմատ։ Բայց քանի որ Հայաստանում չկա մաղադանոսի արմատ, այդ պատճառով ես օգտագործում եմ մաղադանոսի տերևները։ Ještě možná tak trošku. Oddělně gotujeme bouillon. Bouillon je stylka z vaří, ponieważ... Առանձին եփում ենք արգանակը։ Այն պատրաստված է միայն բանջարեղենից, քանի որ ականջապուրը նախատեսված է պահքի համար։ Պարոն դեսպանայ, նշեցիք, որ սա ձեր ամենասիրելի կերակրատեսակն է, իսկ որն է ձեր ամենասիրելի տոնը, որին որ դուք անհամբեր սպասում եք։ Երևի թե բոլոր լեհերի ամենասիրելի տոնը Սուրբ Ծնունդն է, որը նշվում է դեկտեմբերի 25-ից 26-ը, բայց բոլոր լեհերը մեկ սեղանի շուրջն հավաքվում Սուրբ Ծննդյան նախօրեին, դեկտեմբերի 24-ին, և սկսում են ընթրիքը հենց այս ականջապուրից։ Վիգինի նոկալաց և ոչ նյոտ տեղա բարշտու զուշկան։ Գիտեմ, որ Տիկեն Յատվիկան անչափ սիրում է հայկական մշակույթը և աշխատանքի բերումով դեռ 20 տարի առաջ որպես ռեժիսոր, որպես սցենարիստ հեռուստատեսային ֆիլմեր է նկարահանել Հայաստանի և հայ ժողովրդի մասին։ Որտեղ է թաքնված այդ սերը, Տիկեն Յատվիկա, դեպի հայկականությունը, դեպի Հայաստանը։ Pewnie nie bywało krajem. Zawsze już wcześniejsze doświadczenia... Հայաստանն ինձ համար չքնաղ երկիր է։ Նախկինում ես աշխատել եմ լեհական հեռուստաընկերությունում։ Հայերի, ավելի կոնկրետ Լեհաստանում ապրող հայերի մասին ֆիլմեր եմ նկարահանել։ Ես այցելում էի տարբեր ընտանիքներ ու իրենց պատմություններն արձանագրում։ Հենց լեհահայերի տանն էլ իմ կյանքում առաջին անգամ կերել եմ գաթա և ապուր պատրաստված չորացրած մաղադանոսից, բայց պարզվեց, որ դա հայկական ավելուկն էր։ Հորոնտո, դա ես սուշոնա պետրուշկա, я мисле, же то есть բարձը подобно до ավելուկա արմենիայского. Окончанцы отвечаянц на это питание. Ինձ շատ հաճախ ասում են, թե ունեմ հայկական դիմագծեր։ Հավանաբար իմ մեջ հայկական արյան կաթիլներ կան։ Հայաստանի և հատկապես հայերի նկատմամբ սերը մարդկանց, ովքեր իսկապես ջերմ են, իսկապես սիրալի են, ձգում է ինձ դեպի այս երկիրը։ Ես զվիկլ եմ, սերդեչնի։ Я уже поверить,
Ես հավել եմ, որ բացի նրանից, որ մարդիկ ասում են, թե կինս հայկական դիմագծեր ունի, մենք ունենք գրեթե պաշտոնական հայտարարություն։ Երկու տարի առաջ, երբ Հայաստանի Հանրապետության նախագահին հանձնում էին հավատարմագրերը, նախագահը ողջունելով կնոջս ասաց. «Դե նա հայուհի է»։ Անրաժեշտ է նաև սող, այն տապակում ենք կարաքով։ Հիմա պատրաստում եմ սունկը, որը ծառայելու է որպես լցոն ականջիկների համար։ Սրանք լեհական լավագույս ընկերն են, բերված լեհական անտառից, կոչվում են բորովիկներ։ Սա սպիտակ սունկ է, այն պետք է թրջել և եփել։ Մեր ականջապուրն արդեն պատրաստ է, տեսեք ինչ բույր ունի։ Տեղափոխենք այն կացայի մեջ, որպեսի եփվի։ Որքան է տևում եփվելու ընթացքը։ Մինչև բազուկը փափկի, կարծում եմ 30 րոպեից մինչև 1 ժամ կտևի։ Չունեմ կոնկրետ բաղադրատոմս, թե ինչքան պետք է եփել։ Ես սովորաբար ընթացքում ստուգում եմ, որ բազուկը փափուկ լինի։ Պարոն Դեսպանայ, անընդհատ խոսում ենք խոհանոցից, ինձ հետաքրքիր է, որն է ձեր ամենասիրելի հայկական ուտեստը։ Ամենից շատ հավանում եմ ընկույզով սմբուկը, շատ եմ հավանում դոլման, հատկապես թարմ լավաշի հետ։ Պետք է ասեմ, որ լավաշը ոչ միայն ինձ է դուր գալիս, այլ նաև թորնիկիս, ով վերջերս մեզ այցելության էր եկել։ Նա հետևում էր, թե ինչպես են այն պատրաստում, և վերջում ստացավ գլանակաձև փաթաթված լավաշ ու տակ-տակ կերակ։ Իսկ գիտեմ, որ հետաքրքիր նախասիրություններ ունեք, հա, օրինակ դիվանագետներին շատ բնորոշ է թենիս խաղալ, գոլֆ խաղալ, ձեր նախասիրությունները որոնք են։ Ես և կինս սիրում ենք գոլֆ խաղալ։ Ասեմ, որ այգում ունենք գոլֆով զբաղվելու համար նախատեսված սարք։ Եվ այս ընթացքում, երբ դուք եփում եք, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ ես պետք է զարգացնեմ իմ գոլֆ խաղալու ձիրքը։ Ականջապուրի թթվեցման համար ես դեռ պետք է ավելացնեմ կաղամբի տերևներ։ Դա ինձ սովորեցրել է ընկերուհիս լեհական հեռուստաընկերությունից, ով լավագույն ականջապուրն է պատրաստում իր տանը։ Պարոն Դեսպան, գիտեմ, որ այս տարի 2016 թվականի աշնանը Լեհաստանում անցկացվելու է եվրոպական սննդի փառատոն, որը ի դեպ նվիրված է լինելու Հայաստանին, և որքանով որ տեղյակ եմ, այդ փառատոնին մեծ աջակցություն ունի Հայաստանի Հանրապետության դեսպանատունը Լեհաստանում։ Իսկապես Լեհաստանում Հայաստանի դեսպանը բավականին ակտիվ է, սակայն կարծում եմ, որ փառատոնի անցկացման գործում առավել մեծ ներդրում են ունեցել Լեհաստանում ապրող հայերը, որովհետև նրանք բազմազգ Լեհաստանի Հանրապետության կարևոր մասն են կազմում։ Հայերը հիմնականում բնակվել են Լվովում, որը մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը Լեհաստանի մասն է կազմել։ Իմ տատիկն է եղել Լվովից։ Երբ ես դեռ փոքր էի, նա պատմում էր, որ գնումներ է կատարում հայկական խանութներից, հանդիպում է հայերի, այսինքն հայերն իմ մանկության բնական միջավայրի մի մասն են կազմում։ Պետք է ասել նաև, որ հայերը Լեհաստան են եկել 14-րդ դարում, դա շատ կարևոր է։
14-րդ դարում հայերն արդեն ունեցել են ձևավորված համայնք, որն ունեցել է իր արտոնությունները, այսինքն նրանք 14-րդ դարից էլ ավելի շուտ են Լեհաստանում բնակվել։ Այնպես որ լեհերի և հայերի համատեղ բնակության ավանդույթն ունի առնվազն 650-ից 750 տարվա պատմություն։ Այժմ պետք է քամել և աղալ սունկը։ Մարեք, օգնիր։ Որն է ձեր ամենասիրելի տեսարժան վայրը Հայաստանում։ Մայմուլովյանը միստ եմ սկրաշտոտ նորավան։ Իմ ամենասիրելի տեսարժան վայրը նորավան կոչվող վանքային համալիրն է։ Առաջին հերթին, որովհետև այն կառուցված է բաց գույնի քարից, ինչը շատ լավատեսական տրամադրություն է ստեղծում, եւ երկրորդ, այն գտնվում է ճկնաղ հովտում, որը բնության հրաշագեղ մի վայր է, որտեղ կարելի է ողջ օրը զմայլված դիտել այդ տեսարանը։ Հրաշալի է նաև արագաս տանող զբոսաշրջային ուղին, տպավորիչ է ամբերդի ամրոցը և իհարկե անհավանական գեղեցիկ կոթող է Անի ավերակը, որը ցավոք գտնվում է Հայաստանի սահմաններից դուրս։ Հիմա մենք փորձում ենք պատրաստել խմորագնդիկներ, որոնք որ պետք է լցոնենք սանկով, չէ՞ արդեն։ Դա ուշկա, ուշկա ռաբին։ Ականջան նման, այո։ Օգտագործելու ենք ալյուր։ Մեզ հարկավոր է մոտավորապես 2 բաժակ։ Ես իհարկե ամեն ինչ պատրաստում եմ էլեկտրական հարիչով, որովհետև այն հեշտացնում է իմ գործը։ Ավանդական տնային տնտեսուհիները խմորը պատրաստում են սեղանի վրա, իսկ ես կյանքս հեշտացնում եւ գործս ավելի արագացնում եմ։ Մեկ հատ ձու և ջուր, ջուրն ավելացնում ենք դանդաղ, իդեպ այն պետք է տաք լինի։ Հիմա ամանից հանելու եմ խմորը և գրտնակ եմ այն։ Խմորը բարակ շերտով ենք գրտնակում։ Քանի որ որքան բարակ է խմորը, այնքան համեղ են ստացվում ականջիկները։ Так, я ещё ещё не научила армянских потрав готовить, але бардзо хотіла би мені тут. Ես դեռևս չեմ սովորել հայկական ճաշատեսակներ պատրաստել, բայց շատ եմ ցանկանում։ Մենք ունենք ազգությամբ Լեհ խոհարարուհի, ով լավագույնն է Հայաստանում, եւ նա խոստացել է, որ կսովորեցնի ինձ պատրաստել հայկական ճաշատեսակներ։ Տիկին Քրիստինան կրթությունը ստացել է Լեհաստանում։ Պրոֆեսիոնալ խոհարար է։ Բայց տեղափոխվել է Հայաստան, քանի որ ամուսնացել է հայի հետ։ Լեհ կանենք այդպիսին են, երբ հայ տղամարդ են տեսնում, անմիջապես գլուխը կորցնում են։ Գիտեմ, ու ponieważ wykształciłaś się w Polsce, jest zawodowym kucharzem w Polsce, a mieszka w Armenii, to umie gotować i po polsku i po armeńsku. Środek palec. Մատով անցք ենք բացում, այնպես որ խմորն իրար չկպչի։ Վերջին 150-րդ կամ 200-րդ ականջիկը պատրաստելուց հետո բավականին լավ փորձ ենք ձեռք բերում։ Այժմ պետք է քամենք արգանակը և նրա մեջ եփենք մեր ականջիկները։ Thank you.
Մի փոքր կարակ ենք ավելացնում։ Պատրաստ է։ Հիմա ամեն ինչ լցնում ենք մատուցվող ափսեի մեջ։ Համեցեք համտեսելու։ Ասեմ, որ հայ լեհական համատեղ ուժերով պատրաստած ականջապուրը շատ համեղ է բուրում, ես հիմա փորձեմ վայելել։ Հիշեցնեմ, որ մենք հյուրընկալվել էինք Հայաստանի Հանրապետությունում Լեհաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Երժի Մարեկ Նովակովսկու կեցավայրում և մեզ այս գեղեցիկ ճաշատեսակը պատրաստելու գործում օգնեց նրա տիկինը, տիկին Յադվիկա Նովակովսկան, շնորհակալություն ձեզ մեզ հյուրընկալելու համար և այս անմոռանալի ու համեղ օրվա համար։ Եվ կարծում եմ, ունեք հետաքրքիր որևէ սովորույթ, որ ճաշից առաջ սիրում եք ասել, գուցե և բարեմաղթան կարող էին հնչել։ Լեհերենում մեկ բառով ենք արտահայտում դա։ Սմաչնենգո։ Բարիա խորժակ։